Ուսումնական պլանի ձևավորում Առանձնահատուկ կրթության կարիքներ ունեցող աշակերտների համար հաճախ ստիպված ենք մշակել անհատական ուսումնական ծրագիր, որն, ինչպես գիտենք, հիմնված է ազգային ծրագրի վրա։ Հասկանալու համար, թե աշակերտի համար ինչպես կարելի է կազմել անհատական ուսումնական պլան և նպատակներ, մենք նախ պետք է ծանոթանանք ուսումնական ծրագրի ձևավորմանը և ազգային ուսումնական ծրագրի կառուցվածքային միավորներին։ Սյուն նստաշրջանը կվերաբերվի նշված հարցի մանրամասն քննարկմանը։ Ուսումնական պլանի ուղին դպրոցի համար մարտահրավեր է, որպեսզի աշակերտը ազգային ուսումնական ծրագրի նպատակներին հասնի։ Ժամանակակից ուսումնական հաստատությունը ստեղծում է սեփական դպրոցական ծրագիրը, քանի դեռ ինքն է որոշում կայացնում և ինքնուրույն որոշում, թե որ խնդիրները, կրթական ռեսուրսները, գործողություններն ու առաջադրանքները կօգտագործի նախարարության կողմից սահմանված երկարաժամկետ նպատակներին հասնելու համար։ Ուսումնական պլանը նպատակաուղված կրթական ծրագիրը, որն իր հերթին բաղկացած է տարբեր գործառույթների և նպատակների կառուցվածքային միավորներից։ Ուսումնական պլան կազմելու գործընթացում առաջին հերթին անհրաժեշտ է հստակորեն որոշել հիերարխայում առկա նպատակները և հասկանալ այդ կառուցվածքային միավորները, որոնց հիման վրա ստեղծվում է ուսումնական ծրագիրը։ Ուսումնական պլանի մշակման փոխկապակցված նպատակներն են հանրակրթության ազգային նպատակները, ազգային ուսումնական ծրագրի նպատակները, առանձին պարտադիր առարկաների նպատակները, մաթեմատիկա, պատմություն և այլն, ուսուցման արդյունքները, թիրախային հասկացությունները։ Եկեք քննարկենք դրանք առանձին-առանձին։ Հանրակրթության ազգային նպատակները կանգնած են կրթության համակարգում նպատակների հիերարխիայի գագաթնագետին։ Այն նկարագրում է, թե հանրակրթական ուսումնական հաստատությունն ինչ տեսակի քաղաքացի պետք է կրթի։ Հանրակրթությունը մերձեցվում է ազգային նպատակներին ձեռք բերելով ազգային ուսումնական ծրագրում և առարկայական ստանդարտներում տրված գիտելիքներ, ինչը ի վերջո հանգեցնում է աշակերտի որպես ինքնուրույն մտածող և արդյունավետ անձնավորության զարգացմանը։ Հաջորդ հաղորդակցությամբ ներկայացված են հանրակրթական ազգային նպատակները։ Եկեք բարձրաձայնենք դրանցից մի քանիսը։ Նոր իրավիճակներին հարմարվելու պահանջները փոխելու ունակություն, խնդիրների լուծման հմտություններ, ինքնահաստատվելու ունակություն, առողջ ապրելակերպի հմտություններ և այլն։ Իրոք այս ցուցակը զարմանալիորեն կարևոր և արժեքավոր է, և իհարկե մեծ ցանկություն կա, որ Վրաստանի յուրաքանչյուր քաղաքացի ունենա այդ հմտություններն ու արժեքները։ Իսկ այժմ անցնենք հիերարխիկ նպատակների հաջորդ մակարդակին։ Ազգային ուսումնական ծրագրի նպատակները տրված են հիերարխայի հաջորդ փուլում։ Դրանք սահմանում են ընդհանուր հմտություններն ու արժեքները, որոնք աշակերտը պետք է զարգացնի դպրոց հաճախելիս։ Այս հմտությունները ներառում են խնդիրների լուծում, հաղորդակցություն, գրագիտություն, ինքնուրույն գործունեություն, ստեղծագործական մտածողություն և այլն։ Ժամանակակից կրթական մոտեցումներով ուսուցչի գործառույթն ավելի շատ է, քան միայն այն առարկայական ծրագրի շրջանակներում սահմանված գիտելիքների մատուցումը։ Ուսուցչի հիմնական խնդիրն է կենտրոնանալ հանրակրթության, ազգային ուսումնական ծրագրերի և առարկայական ստանդարտների շրջանակներում դրված նպատակների վրա և այդպիսով նպաստել մի կողմից խորը գիտելիքների և կարողությունների զարգացմանը և մյուս կողմից ինքնուրույն և ճիշտ արժեքներ ունեցող քաղաքացի ձևակերպմանը։ Նպատակների հիերարխային հաջորդում է հաջորդաբար ուսուցման արդյունքը։ Յուրաքանչյուր կոնկրետ առարկայի համար կլինի դա մաթեմատիկա, պատմություն կամ այլ առարկա, երկարաժամկետ ուսուցման նպատակները ձևակերպում են որպես ուսման արդյունքներ։ Արդյունքները հստակեցնում են առարկայական մակարդակում ազգային ուսումնական ծրագրի նպատակներում թվարկված ընդհանուր հմտությունները։ Ուսուցման արդյունքները սահմանվում են մակարդակի վրա, հետևաբար ուսման հաստատված արդյունքներին հասնելու համար աշակերտը մի քանի տարի աշխատում է բոլոր մակարդակներում, որի ընթացքում նա պարտավոր է շարունակական առաջընթաց ցույց տալ արդյունքի նկատմամբ։ Այս եղանակով սովորողը երկար ժամանակ կենտրոնանում է արժեքավոր նպատակների վրա և աստիճանաբար կուտակում է գիտելիքներ և ձեռք բերում համապատասխան հմտություններ, որն իր հերթին ապահովում է ամուր ֆունկցիոնալ ունակությունների զարգացում։ Կրթական համակարգի նպատակն է ուսուցման գործընթացն ու միջավայրը կազմակերպել այնպես,
որ աշակերտները հնարավորին շչապ մոտենան սամանված ուսման արդյունքներին։ Այս աղյուսյակը ցույց է տալիս տարական մակարդակում վրացերենի եւ գրականության ստանդարտի որոշ ուսումնասիրությունների արդյունքները։ Եկեք բարձրաձայնենք դրանցից մի քանիսը։ Աշակերտը պետք է կարողանա ստանդարտով սահմանված տարբեր տեսակի տեքստերի ունկնդրում, ընկալում եւ փոխանցում, արոգանությամբ կարդալ եւ այլն։ Այժմ անցնենք հաջորդ կառուցվածքային միավորին՝ հայեցակարգին։ Թիրախային հասկացությունները, հայեցակարգը, ինչպես ուսման արդյունքները, տրված են հիերարխիկ երրորդ աստիճանի վրա։ Հասկացությունները նույն երկարժամկետ նպատակներն են, որոնք նախապես սահմանված են կրթական ծրագրի շրջանակներում փորձագետախմբերի կողմից և դրանց վրա անընդհատ աշխատում են ինչպես ուսման արդյունքի վրա։ Այս աղյուսակում արտացոլված է վրացերենի և բնագիտական ծրագրի շրջանակներում տարական կրթության մակարդակի հասկացությունները։ Ուստի հասկացությունները կարող են լինել տեքստ, գրավոր հաղորդակցություն, մարմին, նյութ, օրգանիզմ եւ այլն։ Թիրախային հասկացությունները խմբավորվում եւ միավորվում են սահմանված ուսման արդյունքները ծրագրի շրջանակներում։ Ստորև բերված աղյուսակը ցույց է տալիս հասկացությունների եւ ուսման արդյունքների փոխադարձ կապը։ Ներկայացված է մաթեմատիկայի եւ դրա հետ կապված ուսման արդյունքների մեկ հայեցակարգ։ Իսկ այս աղյուսակը հստակ ցույց է տալիս, որ հասկացությունը թվերի վրա գործողությունների կապված է երեք ուսումնասիրությունների արդյունքների հետ։ Թիրախային հայեցակարգի ուղղությամբ գիտելիքների խորացումը աշակերտին կհանգեցնի ազգային ուսումնական ծրագրի արդյունքներին եւ նպատակներին։ Նպատակային հասկացությունների վրա կենտրոնացումը բոլոր կրթական հաստատությունների պարտականությունն է։ Հնարավոր է տարբերակել հասկացությունների երկու մակարդակ՝ միկրո եւ մակրո հասկացություններ։ Մակրոն երկարժամկետ նպատակ է ազգային ուսումնական ամբողջ ծրագրի մասշտաբով գերառարկայական եւ կարող է զարգացնել ցանկացած առարկայի առարկայական խմբի շրջանակներում ուսման գործընթացը։ Միևնույն ժամանակ այն պետք է մշակվի ցանկացած առարկայի հետ համատեղ ֆունկցիոնալորեն հավասարեցված ազգային ուսումնական ծրագրի առաքելության եւ նպատակների վրա։ Օրինակներ են մակրոհասկացություններում ըմբռնում, մեկնաբանություն, պատմում, նկարագրություն, համեմատություն եւ փաստարկում։ Այս մակրոհասկացությունները մշակված են բոլոր առարկաներից եւ կապված են ազգային ուսումնական ծրագրի գրագիտության նպատակների հետ։ Միկրոհասկացությունները, նույն թիրախային հասկացությունները, անպայման կապված են կոնկրետ առարկայի հետ եւ ներկայացնում են երկարժամկետ նպատակ տվյալ ոլորտում։ Միկրոհասկացությունները մշակվում են ցանկացած առարկայի առարկայական խմբի շրջանակներում եւ ֆունկցիոնալորեն հավասարեցվում են առարկայի ուսման արդյունքներին։ Միկրոհասկացության միջոցով առարկայական մակարդակում նշվում են մակրո ազգային ուսումնական ծրագրի նպատակների համար սահմանված ընդհանուր հմտությունները։ Հատկանշական է, որ երկարժամկետ նպատակները տարբեր ծրագրերի համար սահմանվում են որոշակի առարկայի արդյունքների եւ նպատակային հասկացությունների հիման վրա։ Բացի այդ, դրանց հիման վրա ստեղծվում են անհատական երկարժամկետ նպատակներ առանձնահատուկ կրթական կարիքներ ունեցող աշակերտների համար։ Այս փոխկապակցված նպատակներից բացի ուսումնական ծրագրի մշակումը եւ իրականացումը ի նկատի ունեն ազգային ուսումնական ծրագրի այլ կառուցվածքային ստորաբաժանումների ըմբռնում եւ համապատասխանաբար քննարկում։ Այս կառուցվածքային միավորներն են բուն ընկալումներ, ենթագիտակցություն եւ առարկայական հարցեր, կոմպլեքս առաջադրանքներ եւ գնահատման չափորոշիչներ։ Առարկայական ուսումնական ծրագրի էական կառուցվածքային միավորը բուն ընկալումներն են, որոնք սահմանում են հասկացությունների շրջանակը եւ հստակեցնում են, թե ինչ պետք է ունենա գիտակցական փուլի ավարտին։ Բուն ընկալումները սահմանվում են յուրաքանչյուր թիրախային հասկացության վրա։ Յուրաքանչյուր թիրախային հասկացություն ունի մի քանի բուն ընկալումներ։ Բուն ընկալումները սովորելու արդյունքների եւ նպատակային հասկացությունների մշակումներն են։ Թիրախային հասկացությունների նման դրանք սահմանված են աստիճանների։
Տորև բերված աղյուսակը ցույց է տալիս հասկացության եւ բուն ընկալման փոխադարձ կապը։ Ներկայացված են 1 հասկացություն եւ 1 ընկալում մաթեմատիկայում։ Աղյուսակը հստակ ցույց է տալիս, որ տրված հասկացությունը, թվերը եւ դասակարգերը կապված են մի քանի բուն ընկալումների գաղափարների հետ։ Աղյուսակում որպես օրինակ բերված են միայն 3-ը։ Ցուցանիշների միջոցով հնարավոր է նաև հստակեցնել հասկացությունները եւ արդյունքները, ցուցանիշի գործառույթն է։ Հստակեցնել նպատակային հայեցակարգում հասկացության մեջ արտացոլված գաղափարը եւ ուսման արդյունքը։ Նկարագրել, թե ինչ պետք է կարողանա ցույց տալ աշակերտը, որպեսզի ուսուցիչը ստանձնի տվյալ բուն ընկալման ձևավորումը։ Բուն ընկալումը եւ ցուցանիշի միջև տարբերությունն այն է, որ բուն ընկալումը արտացոլում է այն, ինչ աշակերտը պետք է կարողանա հասկանալ։ Գրված է վերնագրի տակ, աշակերտը պետք է գիտակցի դա։ Ցուցանիշում արտացոլված է, թե ինչ պետք է անի աշակերտը բուն ընկալումը հասնելու համար։ Տրված աղյուսակը ցույց է տալիս բուն ընկալման գաղափարների եւ ցուցանիշների ձևակերպումը։ Դա ցույց է տալիս, որ աշակերտի կողմից օբյեկտների վերահաշվարկը որոշակի թվի որոշումը եւ որոշակի թվի մեծության համապատասխանելը այն ցուցանիշն է, որը նա գիտակցել է հետեւյալը. առարկաների բոլոր կոնկրետ քանակները համապատասխանում են որոշ թվերի։ Դիտարկենք ուսումնական թեմա։ Թեման ուսումնական միավոր է, որը ներկայացնում է աշակերտին ծանոթ եւ նրա տարիքային հետաքրքրությունների վերաբերող համատեքստ։ Որոշ թեմաների պարտադիր են, օրինակ, պատմությունը, աշխարհագրությունը, քաղաքացիական դաստիարակությունը եւ այլն։ Որոշ առարկաներից համանվում են պարտադիր թեմատիկ բլոկներ, որոնց հիման վրա դպրոց եւ ուսուցիչը կարող են որոշել իրենց ուզած թեմաները, նման առարկաները՝ վրացերենը եւ արվեստը։ Այս աղյուսակը ցույց է տալիս թեմատիկ բլոկները վրացերենում, կից դրան տրվում են թեմաներ աշխարհագրությունից։ Հատկանշական է, որ ստանդարտի բոլոր արդյունքները եւ հասկացությունները պետք է մշակվեն յուրաքանչյուր թեմայի շրջանակներում։ Դիտարկենք ուսումնական պլանի եւս 2 կառուցվածքային միավոր՝ ենթագիտակցություն եւ առարկայական հարցեր։ Ենթագիտակցությունն ու առարկայական այն կառուցվածքային միավորներն են, որոնց միջոցով կատարվում են նպատակային հասկացությունների վրա աշխատանք։ Ենթագիտակցությունը հետագայում հստակեցվում է թիրախային հայեցակարգը, դրանք օգտագործելով նպատակային հասկացությունը թիրախավորելու համար։ Հարցը կապված է թեմայի համատեքստի հետ եւ նախանշում է այն գաղափարը, որի հիման վրա ուսուցիչը պետք է ստեղծի կոմպլեքս առաջադրանքներ։ Տրված նմուշում պարզ երևում է, որ թվարկած ենթագիտակցումները հետագայում ավելի են հստակեցնում աղբյուր հասկացությունը եւ հարցերը բերված են որպես օրինակներ։ Ուսուցիչը կարող է ընտրել ցանկացած այլ թեմա, որը կարող է կապված լինել թեմատիկ համատեքստի հետ։ Հասկացությունները եւ աստիճանական արդյունքները հիմնավոր տվյալներ են։ Որոշ առարկաներում պարտադիր թեմա սահմանվում է նախապես, կախված առարկայի առանձնահատկություններից։ Ուսուցիչը ազատ է հարց ընտրելու գործում, նա կարող է ընտրել թեմային վերաբերող հարցերի ցանկից, որի հիման վրա կաշխատի թիրախային հայեցակարգի վրա։ Այնուամենայնիվ հարցը պետք է ընտրվի այնպես, որ ծառայի հասկացությունների ըմբռնմանը բարդ խնդիրների վրա աշխատելուն, բուն ընկալումների ձևավորմանը։ Վերոնշյալ ուսումնական ծրագրի կառուցվածքային միավորների հիման վրա ուսուցիչը սահմանում է բարդ առաջադրանք եւ ձևակերպում դրանց վիճակը։ Ժամանակն է դիտարկել բարդ խնդիրները, կոմպլեքս խնդիրները։ Կոմպլեքս առաջադրանքը ստեղծագործական արդադրանք է, որի ստեղծում ներկայացումը աշակերտին ապացուցում է իր գիտելիքները առարկայի եւ նպատակային հասկացությունների հետ կապված։ Ուստի հասկացությունների յուրացումը եւ բուն ընկալումների զարգացումը պետք է աշակերտի կողմից հաստատի բարդ կոմպլեքս առաջադրանքներով։ Հետևաբար, հասկացության յուրացման աստիճանը որոշում է աշակերտի կողմից կոմպլեքս առաջադրանքի եւ իր կողմից ստեղծված արտադրանքի վերլուծության միջոցով։ Կոմպլեքս առաջադրանքի պայմանը կարող է հնչել հետևյալ կերպ՝ օգտագործելով նկարչական գործիքներ, նկարեք Յակոբ Գոգեբաշվիլիի պատմության վրա հիմնված նկարազարդված կոմիքս։ Պատմվածքը Անդրոլեկեն եւ Արյուծն է։ Համալրիր առաջադրանքները եւ դրանց մշակման գործընթացը մանրամասն քննարկենք հաջորդ նստաշրջանում։
Բացի նրանից, որ կոմպլեքս առաջադրանքները միշտ ունեն պայման, ունեն նաև գնահատման չափորոշիչներ։ Եկեք խոսենք գնահատման չափորոշիչների մասին։ Գնահատման չափորոշիչը կառուցվածքային միավոր է, որը որոշում է այն, ինչ աշակերտը պետք է կարողանա անել եւ իրականացնել կապված որոշակի կոմպլեքս առաջադրանքների շրջանակներում նպատակային հասկացության հետ։ Չափորոշիչները ուղեկցում են բոլոր կոմպլեքս առաջադրանքները եւ գրված են վերնագրի տակ ընդգծիր թղթի մեջ։ Գնահատման ընդհանուր չափորոշիչները նախորոշված են յուրաքանչյուր թիրախային հասկացության հայեցակարգի համար, որի հիման վրա ուսուցիչը սահմանում է գնահատման չափորոշիչները որոշակի կոմպլեքս առաջադրանքների համար։ Բարդ առաջադրանքի գնահատման չափորոշիչները միշտ կապված են նպատակային հայեցակարգի բոն ներկայացությունների հետ։ Ինչպես նշեցինք, վրացերենի ուսուցչի համար հնարավոր է կոմպլեքս առաջադրանք ձևակերպել հետևյալ կերպ. օգտագործել նկարչական գործիքներ, նկարել Յակոբ Գոգեբաշվիլի պատմվածքների հիման վրա նկարագրված կոմիքս, պատմվածքը Անդրոլեկն ու Արյուծն է։ Այս տեսակի հրահանգներ ստանալուց հետո աշակերտի համար կարևոր է նախապես իմանալ, թե իր աշխատանքը ինչ չափորոշիչներով է գնահատվելու։ Օրինակ, գնահատման չափորոշիչը կլինեն նկարի տեսողական կողմը եւ օգտագործված գույների գաման, եթե պատմության պատմվածքի մեջ ընտրված դրվակները, կերպարները պատկերված են համապատասխան հատկություններով։ Այս չափորոշիչները իմանալուց հետո աշակերտը միայն նոր կկարողանա ճիշտ պլանավորել կոմպլեքս առաջադրանքի ստեղծման գործընթացը եւ ցուցաբերել դրանք անհրաժեշտ բաղադրիչներով։ Հետևաբար ուսուցիչը անխուսափելիորեն աշակերտին կներկայացնի այդ կոմպլեքս առաջադրանքի գնահատման չափորոշիչները, ինչը ընչում է հետևյալ կերպ. դրվակները ներկայացնել հաջորդականությամբ, նկարել յուրաքանչյուր դրվակի մասնակից հերոսներին, խոսել այն մասին, թե ինչ հիշեցրեց ձեզ այդ մասի վրա աշխատելու ժամանակ։ Ուսումնական արդյունքների, հասկացությունների, բուն ընկալումների, ենթագիտակցության, խնդիրների, թեմաների եւ բարդ կոմպլեքս առաջադրանքների քննարկմամբ մենք ավարտեցինք ուսումնական ծրագրի կառուցվածքային բաժնի նախնական ներկայացումը։